Հաջորդ ելույթի համար հրավիրում եմ Անդրանիկ Քոչյանին, համացիկ։ Ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, պատերազմից հետո մեր պետության անվտանգային նոր և առանց այդ էլ դյուրագրգիր իրավիճակում գրեթե ամենօրյա ռեժիմով ականատես ենք լինում չստուգված և չզտված տեղեկատվության անխոչընդոտ տարածմանը։ Սա իր հերթին լարվածության անկառավարելի օջախներ է առաջացնում, որոնք էլ թուլացնում են մեր անվտանգության համակարգը թե ռազմական, թե տեղեկատվական մակարդակներում։ Հատկապես մեզ լսարան ունենալու պարագայում և անհատները, և քաղաքական դաշտը պետք է զերծ մնան առանց լիազոր մարմինների հաստատման տեղեկատվություն տարածելուց և էմոցիոնալ, սուբյեկտիվ տեսակետը որպես փաստ ներկայացնելուց, այն պարզ պատճառով, որ ինֆորմացիոն անկառավարելի հոսքը լրացուցիչ բարդություններ է առաջացնում մեր երկրի անվտանգության պատասխանատուների համար։ Քաղաքականության մեջ երբեք ոչ մի բանի պետք չէ հավատալ, քանի դեռ այն պաշտոնապես չի հերքվել, ասել է Օտտո Բիսմարկը, նկատի ունենալով, որ սուտն ու կեղծիքն անխուսափելի են քաղաքականության մեջ և դրանք անընդհատ օգտագործվում են որպես հասարակությանը շեղելու և ապակողմնորոշելու գործիք, սակայն դրանք հաճախ խարխլում են մեր երկրի անվտանգային միջավայրը։ Պետության և պետականության արժեքի խորը գիտակցումով հասարակությունը պետք է տարանջատի ֆիլտրի կեղծ շահերը շինծուկ քաղաքական նպատակներին ու մերժի դրանց սպասարկուներին, քանի որ աշխարհաքաղաքական այս իրողությունների պայմաններում բոլորիս համար կա մեկ համընդհանուր շահ՝ պետական շահը, որը ենթադրում է մեր երկրի սահմանների անվտանգության անխափան ապահովումը։ Մեզանից յուրաքանչյուրը, լինի պաշտոնյա թե շարքային քաղաքացի, պետք է ցուցաբերի պատասխանության բարձր զգացում, աչալրջություն և վստահություն մեր զինված ուժերի նկատմամբ, բացառելով քաղաքական կեղծ օրակարգը։ Եվ ուրեմն, Թյուրեմբռնումների և սադրանքների էպիկենտրոնում չհայտնվելու համար առաջարկում եմ զերծ մնալ խառնակցություններից, հետևել միայն պաշտոնական, ստուգված և հաստատված տեղեկատվությանը, վստահաբար, որ ինֆորմացիոն հարտակներում զգոնությունը նպաստելու է մեր պետության անվտանգության արդյունավետ ապահովմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։